Բարի երեկո սիրելի ունգընտիրներ եւ ագընտիրներ, գողջունենք ցեզ դարձյալ Մեծիդանն Գլիգո Գաթողիկոսության քրիստոնեական տաստիարակության բաժանմունքին կողմէ գազմագերբած հավատք եւ կյանք հայդակիրով համագործակցությամբ Վանացայինի հայկական ռադիոգայանին։ Այսօր Վանացայինի ստուդիոյեն ներս ուրախությամբ կհյուրընկալենք մեր միապանության երիտասարդ անդամներեն եւ վերջերս ծերնատրված եւ օծված հոգեշնոր Դերմովսես Ապեղա Յոսուլկանյանը, որ պիտի խոսի Նիգյո դիեզերական ժողովը եւ հավատո հանգանակը խորակիրով։ Աստվածօգնական եւ բարի երեկո եղբայր։ Եվ աստվածօգնական արժե։ Վստահ եմ, որ մեր ժողովրդի զավակները եւ գամ մեր զավակներուն գեհդակրե այսպիսի նյութը, որ Հայսուրբը ինք որոշած է, իր պապակով այս նյութը նկատի առնված է, եւ ինչպես լսեցինք անցյալ ամիսալ Եգիպտոսի մեջ Նիգյո դիեզերական ժողովի 170 ամյակը նշվեցավ հայ գբդի եւ ասորի եկեղեցիներու հոգեվոր բեդերու նախակահությամբ։ Սկսելով Հայսուրբ մեր հարցազրույցին, գրնակ մեզի Նիգյո ժողովի պատմականը անել։ Շնորհակալություն Հայրսուր քրիստոնեական տաստիարակության բաժանմունքին եւ ինչպես նաեւ Վանացայինի դնորենթյան եւ հաղորդավարին։ Այս երեկոն, որ նաեւ մեր վերջին հանդիպումն է այս տարվա եւ այս դարաշրջանին, ուզեցի որ միասին գրգին անգամ մտածենք 1700 տարի առաջ եղած մեծ դեպքիմը, որ համայն քրիստոնյաները իրար միացուց եւ ամբողջ հին աշխարհի մեջ, այսինքն Ասիո, Եվրոպայի եւ Աֆրիկայի տարածքին միություն ստեղծվեցավ բոլոր քրիստոնյաներու միջև, որում պատճառն էր Կոստանդիանոս Գայսրը նախ եւ ապա բացադրել Հիսուսի իրավիճակը իբր հայր եւ որդի հարաբերության եւ Նիգյո մեջ Նիգյան Բոլսո հարավը գտնվի Իզնիկ քաղաքն է այսօր եւ այս տարի շատեր այդ ինչ է Նիգյան եւ ինչու Նիգյո մեջ տաստիարակություն, մեկ ձև հավադամք, ինչպես որ պիտի քիչվեջ անդրադառնանք, թե ինչպես Քրիստոս, որ ինքը Աստծո որդին է, ինչպես ինքը հորը հանդեպ գաբմ ունի եւ ինքը եւ հայրը իրար հետ հավասար են, էագից են, նույն ժամանակեն են։ Ուստի Նիգյո դիեզերական ժողովը 325 թվականին, այսինքն երբ որ մեր հայոց աշխարհը 301 թվականին քրիստոնյա եղավ, 1725-րդ ամյակն է կալդարի մեր հայոց եկեղեցու հաստատման եւ pedagogan գրոնք հռչակման, այդ կե 24 տարիներ վերջ Նիգյա քաղաքի մեջ Փյուտանիա, որ Բոլսո հարավը գտնվի ինչպես ասի, հոնդեղը 318 հայրաբետներ, որոնք բոլորն ալ գտավանեին, որ Հիսուս Աստծո որդին է եւ մարտացավ եւ մարմնացավ մեզի համար բրգելու եւ խաչվեցավ եւ հարություն արավ եւ երրորդ օրը հարություն արավ եւ համբարձավ եւ գրգին պիտի կա տադելու ողջերն ու մերդյալները այս նույն հասկացողությունը Նիգյո դիեզերական ժողովի մեջ առաջին անգամ լալով քրիստոնյաները ամբողջ աշխարհեն հավաքվեցան մեկ քաղաքի մեջ մեկ գայսեր ներկայությամբ եւ բոլոր եկեղեցիներու այսօրվա պես չենք կրնալ ասել հարանվանություններ, այլ արաքելական եկեղեցիները միադեղ հավաքվեցան եւ հոնդեղը իրենք ժողով գումարեցին միասին եւ անիգա դվավ հադուկ անդրադարձը, որուն արդյունքը մենք մինչեւ այսօր գշարունակենք եւ Նիգյայի արդյունքով էր, որ քրիստոնյաները միաբերան դարձան։ Շատ բարի։ Նիգյո ժողովի պատմականը արիկ։ Նիգյո ժողովին անհրաժեշտությունը այսօր ինչ է։
Ինչպես գսեի որ դե անիգա մեծ անդրադարձ մունի այսօր 1700 տարի անցած է եւ ինչպես քիչ առաջ հիշեցիք թե Եգիպտոսի մեջ արևելյան ուղղափառ եկեղեցիները միասին մեր վեհապար հայրաբեդի ներկայությամբ եւ մյուս հայրաբեդներու նշեցին այս տոնը միայն հոն չէ աշխարհի վրա զանազան դեղեր այսօր կոնի այս նախորդ 6 ամիսներուն դեղի գունենան հadouk հանդիսություններ Նիգիո դիեզերական ժողովը հիշելու եւ անոր դոնը գդարելու այսօրվա թրվածքին համար թե այսօր քրիստոնյաները որ աշխարհի վրա գտնվին ինչպես նաեւ մեր հայոց եկեղեցին որ կարևոր մեկ մասնիկն է քրիստոնյաներեն այսօր Նիգիո գարիք ունի կամ ոչ եթե Նիգիո գարիք ունի ասենք ինչ կհասկանանք երբ որ Նիգիո մեջ բոլոր հայրավետները միադեղ հավաքվեցան գարկավորելու հարցը որ Նիգիո ժողովի մեջ էր ինչ էր բնակ առաջին հարցը Եգիպտոսի մեջ քահանամը կամ եպիսկոպոսը ինքը ելած գտասավանտեր ասելով որ Հիսուս հավասար չէ ոչ ժամանակով եւ ոչ ապնությամբ հոր Աստծո եւ այդ անձին անունն էր Արիոս եւ այդ Արիոսը որ այս ուսուցումը սկսավ զարգացնել ասիգա ստեղծեց երգույթություն քրիստոնյաներու մեջ այսօր ալ քրիստոնյաները երբեմն երգույթություններու երբեմն ավելի խմբավորումներու գերտան ադոր համար այսօր նորեն գարիք ունենք որ Նիգիո նման բոլորս միադեղ հավաքվենք եւ միասին նշենք ինչ որ նախնիները ըրին ինչպես շարականը գսե քիչ վերջ պիտեսենք եւ անոր անդրադարձը սկսան ունենալ ամբողջ քրիստոնյա հավատքի վրա հիմա այսօր Նիգյան մեզի ինչ կխոսի ամենեն կարևոր բաժինն է քանի որ եթե այդ հայրավետները որոնք ուղղափառ հավատքը չի թավանեին մենք այսօր որ արաքելական եկեցո մեկ ամեն կարևոր մասնիկներն ենք եւ ինչպես բոլոր քրիստոնյա եկեցիները պիտի ճունենայինք ճշմարիտ հավատքը որ մեզի արաքյալներեն փոխանցված է Հետևաբար հավատք եւ կյանք մեր ծրագրին վերնակիրն է այս հայդակիրին ես եթե պիտի հավատամ պետք է ունենամ սկզբունք պետք է ունենամ հանքանակ եւ այդ մեկը պետք է նմանի այնինչ որ Հիսուս դվավ իր արաքյալներուն եւ արաքյալները փոխանցեցին հայրերու ջամփով մեզի Հետևաբար այդ հավատքը որբեսի ես կյանքի վերածեմ պետք է ունենա սկզբնական աղբյուր եւ հստակ դավանական հարդարարություն, որ մենք կգոչենք զայն հանքանակ։ Եվ անիգա Նիգիո մեջ էր, որ առաջին անգամ կրվեցավ թե հայրը, որդին եւ հոգին ինչպես է իրենց գաբը եւ ինչպես իրենք հայտնվեցան, քանի որ աստվածային հայտնությունը յուրաքանչյուր մարդու, որ մինչեւ այսօր եւ միշտ կբադահի Նաև ժամանակի փոխանցակ ընթացքին հայտնվեցավ որդվո ծննդյամբ եւ մարտեղությամբ եւ մարմնացումով եւ Աստված ինքը մարդ դարձավ մեզի համար որբեսի փրկե հետեւաբար այս հավատքը Նիգիո մեջ որ դրսևորվեցավ արաքելական հավատքին գողքին եւ աթանասյան հավատքին գողքին մեզի այսօր շատ կարեւոր է որ մենք ճիշտ ձևով ճանչնանք Սուրբ Երրորդությունը ճիշտ ձևով բարավորենք հայրը որդին եւ հոգին եւ ճիշտ ձևով գիտնանք թե ինչ է մեր սկզբունքը եւ ինչու մենք արաքելական եւ ուղղափառ կգոչվենք մեր հավատու հայտարարության մեջ Շատ բարի ասելիք ունի հա այ հոս գուզեմ անդրադառնալ նախ նիգիական հավատքը դերև խոսենք կոր բայց ինքը հավատամք իմ ասվածն է որ ամեն բադարակի ավետարանի ընթերցումեն վերջ գսվի եւ հոստեղը այս ծերած ժամակերկի մեջը երբ ով որ ունի գրնա թերտադել եւ գրգին անգամ գարտալ էջին 515-ի մեջ հավատամք իմի ասված առաջինը հոր վիճակը կբացադրե եւ ատկե վերջ գանցնի թեպի ինչպես է հոր եւ որդի գաբը եւ ասինիգիո ժողովի մեջ հաստատված տաբանապանությունն է ատկե վերջ որդին ով է եւ ինչ եղավ իր հետ եւ ինչպես ինքը եկավ աշխարհ եւ ատկե վերջ գուկա Սուրբ Հոգին իսկ անոր ավարտին գուկա կարևոր մեկ բանը որ հadouk է միայն հայ եկեղեցու նշեմ որ Նիգիո ժողովի մեջ գար Գրիգոր Լուսավորիչի դղան
Սուրբ Արիստագես հայրավետը, որ այս տարվա մեր եկեղեցու կողմէ ինքը այն հայրավետն է, որին դոնելի է, քանի որ հոպելինական դարի է այս տարին մեր եկեղեցու մեջ, ոչ միայն քանի որ Նիգիո դիեզերական ժողովի 1700-ամյակն է, այլև մեր վեհապար հայրավետի 30-ամյակն է, մեր Գաթողիկոսարանի Մայրդաջարին, որոս կտեսնենք որ անոր 85-ամյակն է հիմնարկեքին եւ անոր գողքին այս տարի ավանդությանց վերագենսավորման դարին է։ Հետևաբար այս բոլորը գուքան դրսևորելու մեր ավանդապար ստացած առաքելաշավիղ հավատքը գրգին անգամ գենսավորելու, որ մեր հայրերեն մենք կստացանք եւ ադիգա կշարունակենք։ Ուստի այդ յուրահատկությունը, որ ունի հայոց եկեղեցին, հավադամքի ավարտին, անոնք որ միշտ բادرակի կմասնակցին եւ քիչ մգանուխ կհասնին, ավետարանի ընթերցումը լսել են վերջ, Սարգավակը ավետարանը ծերին գմոդենա քահանային մոտ եւ գսե հադուկ բաժիմը, որում մեջ թերևս շատ բարձր աստվածապանական դրսևորում կա հորը որդին եւ Սուրբ Հոգիի մասին եւ անոր ավարտին բարձրացային գսե թե առաքելական եւ գաթողիկ եկեղեցին գնզովե այս արդահայտությունը եւ ինչ էր այդ արդահայտությունը այդ արդահայտությունը այն էր որ հայրը եւ որդին եւ հոգին որոնք իրար հավասար են էագից են եւ իրենք մեկ աստված են ասոնք ուրիշ ծև չեն գրնար լալ բացի Նիգիո ժողովո հայտնաբերության եւ բացատրություններուն եւ ատկե վերջ ուղղապար առաքելական 3 հավատներուն իսկ անուգա ավարտել է վերջ Գրիգոր Լուսավորիչը մեզի սորվեցված այն հայդարարությունը մենք ամեն բادرակի կգրտնենք եւ հոսե որ մեր եկեղեցին իր առաքելական եւ լուսավոր ճահիմն հայտնաբերումը Սուրբո երրորդության կգադարե եւ որ գսե իսկ մենք եւ հոսե որ մեր ազգը ամբողջովին կհայդարարվի բادرակի ընթացքին ասելով իսկ մենք կփարավորենք ան որ ամեն ժամանակները առաջ կա եւ անոր գերգրբակենք մեկ աստվածության եւ Սուրբ երրորդության հայր որդի եւ հոգի հիմա եւ միշտ ավետյանս հավիտենից ամեն ասիգա Նիգիո ժողովի անհրաժեշտությունն անտին գուկա ասելու որ ամեն անգամ ով հավատացյալ է որ դու հավատքդ պիտի հայդարարես դու նիգիական հավատն է որ պիտի ասես եւ նիգիական հավատքը երբ որ ասես դու գրգին անգամ գհաստատես քո անտամությունը համայն քրիստոնեության եւ ի մասնավորի Հայաստանյաց եկեղեցու մեջ հայ եկեղեցու զավակ գրգին անգամ գհրճագեստուն կու անցած իբր քրիստոնյա եւ իբր հայ նույն ադեն հայ եկեղեցու մեջ եթե անոնք որ գփապակին ավելի մանրամասն գիտնալ թե հավադամքի մի աստվածի բացատրությունները աստվածապանական ինչպես դրված են կամ գուզեն որ աղոթական հավադամքի մասին գարտալ ունինք երկու կարևոր աղբյուրներ մեկը դա Գրիգոր Նարեգացին իր Նարեկ գիրքի մեջ Մադյան ողբերգության 75-րդ խոսքը որ նախ վերստին խոսքն է Աստծո հետ անոր մեջ Գրիգոր Նարեգացի դիեզերահանջար աստվածապան հավարտավետը գուկա բացադրելու թե ես ինչ որ հավադամքի մեջ գսեմ նույնադեն ես գրնամ անոնցմով պարապանել եւ բացադրել աստվածային եւ եկեղեցական հայտնությունը որ մենք օրական կգադարենք ամեն անգամ որ բادرակի մասնակցին ուստի 75-րդ խոսքը Նարեգացիին որ զանազան դուները է եւ անոնք որ Նարեգա սերեն գրնան անիգա օրական գրգին անգամ գարտալ որ ավելիով իրենք կոդևն տվին եւ աղոթեն հավադամքին գողքին բացադրական եւ պարապանական աղոթը իսկ երկրորդ աղբյուրը Զարե Սրբազան ժամանակագից արդի աշխարհապարով գբացադրե հավադամքի մասին երկար հադորովը որ գտնվի մեր Գաթողիկոսարանի քրադամ մեջ անոնք որ գփապակին գրնան հայր Ստեփանոսին թիմել եւ ինչպես նաեւ քրադունին եւ անդեն գրնան ստանալ այս երկուքը Շատ բարի լավ է որ հայ Սուրբ հավատո հանքանակի մասին ագնարգություն մըրինք մենք կառնենք մեր տատարը որ մեր հետ գխոսինք հավատո հանքանակի մասին
շատ բարի սիրելիներ, անոնք որոնք մեզի նոր միացան, արի դեղեցություն, որ հայր Մովսես Ապեղա Յոսուլկանյանն է որ գխոսի Նիգիո դիեզերական ժողովը եւ հավատո հանկանագը խորակիրով։ Շարունակենք հայ սուրբ նկատի ունենալով որ ագնարկ մնեդեցիկ հավատո հանկանագին, մեր երրորդ հարցումը պիտի լա Նիգիո հավատո հանկանագը երբ եւ ինչու գսվի այսօր։ Երբ որ շարագանը իմիջի այլոց Նիգիո հայրաբեդներում մենք կդոնենք ամեն տարի խաչվերացեն 8 օր առաջ շաբաթ օրը նախքան խաչվերացը, այսինքն սեպտեմբերին դեղի ունեցող խաչի դոները առաջին դոնը խաչվերացեն 8 օր առաջ Նիգիո դիեզերական հայրաբեդներուն դոնը գլա, ինչպես նաև մյուս դիեզերական հայրաբեդներն իրենց օրերը ունին։ Եվ այդ օրը հadouk առավոտյան ժամերկության ընթացքին շարագան մգերկցվի, որ գսե ով հրաշալի նախահայրեր, դուք որ միշտ մարդի ժամանակ հաղթողներ եղաք, դուք որ հավաքվեցաք Նիգիայի մեջ, երջանիկ տասեք, եւ անոնք որ եզերու նման սխալ բաներ գխոսեին, անոնց լրեցուցիկ, եւ դուք դարձաք աբարգանիչ որոմին մակրողները եւ սահմանեցիք կանոնական դարերով հավատո հանկանագը եւ բոլոր ասկերուն զայն սրբրեցիք։ Հետևաբար երբ որ Նիգիո հավատքը կրվեցավ Նիգիո մեջ եւ Սուրբ Արիստագեսը ներկա եղած ժողովին, Արիստագեսը արավ բաջեմը եւ 20 կանոնները, քանի որ Նիգիո ժողովի մեջ նաեւ սահմանվեցավ 20 կանոններ եւ անոնց մեջ ամեն կարևորը Զադիգի թվականն էր, քանի որ ադգե առաջ հայերը ապրիլ 6-ին գտոնեն Զադիգը, հույները ապրիլ 14-ին, իսկ հրյաներն լուսնական հաշիվով։ Հետևաբար Նիգիո ժողովը եկավ սահմանելու, որ Զադիգը բիդոնվի հրյաներու Զադիգեն մեկ շաբաթ հետո։ Եվ անիգա դարձավ ամբողջ աշխարհին դարածքին օրենք կանոն, ինչպես ասենք, կանոնական դարերով գրեցիկ կսեոր շարագանը։ Եվ այդ հավատո հանկանագը, այսինքն հավատամ կիմի ասվածը եւ Զադիգի օրենքները եւ մյուս կանոնները, որ կահանաներու եկեղեցական ղարքավորության եւ բոլորը որ նպատակված էր որ գայսրության քրիստոնյաները միացած ըլլան եւ միագրոն ըլլան իրար հետ, այս բոլոր կանոնները տարածվեցան բոլոր ասկերում եւ այդ շարատասությամբ սկսավ հավատամքը հայտարարվել արարողություններում մեջ։ Գտեսնենք 13-րդ 14-րդ տարուն ինչպես գնտարցակվի հավատո հանկանագի արդահայտությունը եւ զայն գներարվի բادرակի մեջ հաստատաբես դարբեր ժամանակներու դարբերած։ Իսկ այսօր երբ որ բادرակին մենք կգնանք 30-ից դեպի խորան կամ դեպի արևելք, ցերկերնից կմիացնենք իրար եւ 30-ից բարձր ոչ թե խոնար եւ բոլորս միացայն, ինչպես որ խորանին վրա է գշարվին ավետարանիչ սարգավակը եւ մյուս բոլոր երիցությամբ միացույլ կիծմը գնեն եւ այդ միացույլ կիծեն մեկ ցայն միասին գհնչե բոլոր եկեղեցի մեջ, բոլոր դաջարի մեջ եւ բոլորս միասին խմբային առաջին դեմքի հոգնագիով գսենք մենք գհավադանք մեկ Աստծո ամենագալ հորը, որդիին, հոգիին եւ այլն եւ այլն։ Այսօր երբ որ անիգա գսենք իբր հայ եկեղեցի գրգին անգամ մենք գարձես թե Նիգիո ժողովին կմասնակցենք եւ ամեն անգամ որ հավատամքը կհրճագենք մենք գտավանենք որ Հիսուս իր ամբողջ փրկագործությունը կատարեց ճիշտ այնպես ինչպես առաքյալները հավատացին եւ անոնց մենք կշարունակենք ադիգա մինչեւ այսօրս։ Հետևաբար երբ որ ես գսեմ հավատամքը, եթե մինագս, եթե խմբովին բոլոր հավատացյալներուն հետ, գրգին անգամ է որ գհրճագեմ գոր, թե ինչ կհավատամ,
եւ գարձես թե ես իմ ուխտս կվերանորոգեմ գոր քրիստոնեական իմ եկեղեցուս եւ ինչպես նաեւ մյուս քրիստոնյաներն հիմա եթե փախտadենք հավատո հանկանակները ուրիշ եկեղեցիներու հետ դերևս գարկ մդեղեր փոփոխություններ պիտի ալան մեր ունեցած հավատո հանկանակը ամենեն հիմնական եւ առաջինն է որ նիգյո ժողովին կրվեցավ եւ երբ որ այս մեկը Արիստագես հայրաբեդը բերավ Հայաստան եւ հայոց աշխարհի մեջ դնորինեց Սուրբ Գրիգոր Լուսավորիչը եւ Արիստագես հայրաբեդը որ բոլոր հայաստանյաց եկեղեցիները եւ հայոց եկեղեցիները ըսեն այս հավադամքը արաքելական հավադամքին գողքին այլևս անիգա չեր գրնար փոփոխության ենթարկվել եւ գրնար միայն մնալ ճշմարիտ ուղղապար տավանությունը հիմա ինչու գսենք հավադամքը չէ եթե չսենք ուրեմն չենք հավատար ոչ հավատքը երբ որ անհադապար գլա Հիսուսի զանազան օրինակները Աստվածաշունչի մեջ հստակ են թե ես իմ հավատքս ինչպես զայնգահայտնաբերեմ եւ իմ կյանքիս մեջ ցույց կտամ սակայն երբ որ կհավաքվի ամբողջ եկեղեցին միասնաբար իր հայրաբեդով, իր եպիսկոպոսներով, իր քահանաներով, սարգսակներով եւ բոլոր գարկերով, ինչպես նաեւ ամբողջ ժողովուրդը իր մտավորանագով, բժիշկով, աշխաններով, ռամիգով, աշխատավորով եւ ամբողջ ընկերությունը մեր եկեղեցին շատ առողջ ընթացք ունի այս մեկը ներգայացական հասկացողությամբ այդ բոլորը միացույլ ցերկերնին կմիացնեն կարծես թե բոլորը մեկ հոգի կդառնան եւ ամբողջ եկեղեցին որ դարբեր անդամներ ունի բայց ինքը մեկ մարմին եւ անոր գլուխը Քրիստոսն է ինքը կհավատա եւ իր հավատն է որ կհայտարարե դեպի Քրիստոս դեպի Հիսուս որ ինքը հորը եւ Սուրբ Հոգին հետ էագից է բարագից է եւ համակոյակից հետեւաբար այսօր ամեն անգամ երբ որ մենք կսենք որ հաղակս մեր մարդկան եւ վասը մերո փրկության իջյալի հերնից գրգին անգամ այսօրվան մասին է որ խոսենք եւ ոչ թե անցյալին Հիսուսի հայտնաբերությունը փրկչակորձական որ ժամանակի բովանդակ ընթացքին եղավ այսօր ալ ադիգա մեզի համար փրկություն կներշնչի ուստի այն փրկությունը որ մշտական է եւ բادرակի միջոցով մեզի գդրվի եւ մեր հոգիի ազատությունը գդրվի քանի որ վերջավորության պիտի ասենք եւ մենք կհավատանք մեկ եկեղեցու արաքելական ընդհանրական սուրբ եւ միայն ուրիշ չի գա ադորամարգսենք հավատամք եւ իմի միայն եւ անոր գշարունակե ապաշխարություն մեղքերուկավություն եւ տողություն եւ ոչ միայն հիմա մեր անցավոր կյանքի մեջ այլ ի հարություն մերելոց ի Տադաստան հավիդենից հոգիներու եւ մարմիններու եւ երկնքի արքայությունը եւ հավիդենական կյանքը հետեւաբար այս ամբողջ հավատո հանկանակը որ ամեն անգամ մենք գսենք եւ բոլորս միացայն կգրկնենք ադիգա ամբողջ եկեղեցու փրկությունը բոլոր անդամներու փրկությունն է որ մենք գուզենք մեր հավատքի հայտարարությամբ նախ ասել թե ով է հայրը որդին եւ հոգին եւ ինչպես է անոնց գաբը մեզի հանդեպ եւ մենք իրենց հանդեպ ադոր համար այսօր կարեւոր է իբր մարդ ով որ մեզի գեհդեվի գոր ես գոչ կուղեմ որբեսի հավատամքը ամբողջովին կոծորվիս քանի որ երբ որ գսորվիս հավատամքը գրգին գսկսիս մտածել թե ինչ է փրկությունը եւ Հայաստանյաց եկեղեցու դաստիարակությունը անոր միջոցով գրգին անգամ արաքելական հավատքո հայտարարությունն է որ քեզի գուկա հետեւաբար ով սիրելի հայ հավատացյալ եթե դագավին հավատամքը չէ սորված կոց չանա այսօր կոց սորվել եւ եթե ծնող ես սորվեցուր կու զավակներուդ եթե երդասարդ ես սորվեցուր կու ընկերներուդ եւ եթե դարեցներ ես անի միշտ կնեն մեր դարեցները իրենց թորնիկներուն կսորվեցնեն եւ հոսե որ մենք ամբողջովին երբ որ գենանք հավատքը հայտարարելու միասին ձեր նախին սերունդը սեր հավատքը գսենք որ
Երբ որ մենք պիտի ասենք մեր հավատամքը, բոլորս կոց գիտնանք հավատամքը, ճիշտ ձևով գիտնանք, որբեսի սխալ ընթացք եւ կյանք չունենանք։ Քանի եթե մեր հավատքը սխալ է, մեր կյանքը սխալ կլա։ Շատ բարի հայ Սուրբ, վերջին հարցում մնալ։ Այո։ Ինչ պետք է լա յուրաքանչյուր հավատացյալի ուղեցույցը այս նիգիական հանգանակի գաբակցությամբ։ Ինչպես որ արդեն սկսա անոր մասին անդրադառնալու, նիգյո հավատքը, երբ որ դարածվեցավ գայսրության մեջ, ոմանք կային, որ թեմ էին նիգյո հավատքին։ Եվ գիտենք, որ երբ որ այսպես մեծ ժողովներ գլա, քաղաքականությունն է մեջ գմտնի։ Քանի որ նիգյո դիեզերական ժողովին նախակահը Կոնստանտինոս գայսրն էր։ Այն գայսրը, որ հավատաց Քրիստոսի եւ քրիստոնեությունը ազատ գրոն քրճակեց հռոմեական գայսրության մեջ, 10 անգամ հալածանքներ է վերջ, որոնք 300 տարի տևեցին։ Հետևաբար, երբ որ Կոնստանտինոս ազատ գրոն քրճակեց քրիստոնեությունը, իր մորը խնդրանքով Հեղինեի, որուն քալչապատ պիտի դոնենք Հեղինեի եւ Կոնստանտինոսի դոնը, այս երկուքը իրենք ուզեցին, որ քրիստոնեությունը եւ գայսրությունը միացած մնա եւ չի բաժանվի։ Հետևաբար այդ օրերեն սկսյալ հավատացյալները, երբ որ իրենք նիգիական հավատքը գահայդարարեին, որ հասնեին քրիստոնեական խմբավորություններուն, անուն գնգալվեին որպես իրենց եղբայրները, իրենց քույրերը, քանի որ իրենք նույն այն Քրիստոսին եւ նույն Սուրբ Երրորդության եւ Մեգաստվածության գահավատան եւ ոչ թե սխալ գերբով գահավատան։ Սակայն արիոսականները, որոնք իրենք թեմ էին նիգյո ժողովին եւ արիոս, որ ինքը գնզովի, այսինքն դուրս կտրվի ժողովին, եւ իրեն գաքսորեն եւ արիոս ինքը դարիներ ճուզեր ընդունել դիեզերական հավատքը նիգյո, սակայն այն օրը, որ գորոշե, որ պիտի կա եւ պիտի ընդունի եւ ինքը պիտի զղջա իր ըրած սխալին, այդ օրը նույնիսկ ինքը գմերնի եւ իր զղջումը չընկալվի ամբողջ քրիստոնեագեցի մեջ։ Հետևաբար այն հայրաբեդները, որոնք ժողովի մեջ էին, հոս հատկապես կհիշենք Արիստագեսի գողքին Սուրբ Աթանաս Սարգսակը եւ Ալեքսանդրոս հայրաբեդը եւ Մելիդոս Անդիոքացին եւ ինչպես նաեւ Սուրբ Նիկողայոսը Գաղանդ բաբան ներկա եղած է նիգյո ժողովին եւ ինքը Արիոսին թեմ տրած է Սուրբ Նիկողայոսը եւ նույնիսկ իրեն ապտագած է, քանի որ ասած է, որ քու բացատրությունը սխալ է եւ չես կրնար Աստված այսպես ընդունել։ Հետևաբար այսօր իբր հավատացյալ դիտելով այս պատմականությունը մեր այսօրվա կյանքի մեջ, երբ որ մեկը սխալ գահայդարար է Քրիստոսի մասին, կսե որ Քրիստոս Աստված չէ, քավլիցի։ Եվ երբ որ ասե որ Քրիստոս ինքը ինձի չի բրգեր, այսա սխալ է։ Հոնդեղը մենք իբր հավատացյալներ, ճշմարիտ հավատը կիցողներ, պետք է զգուշացնենք այն անձերը։ Պետք է անդրադառնանք, որբեսի մենք կալ գրնանք սխալել եւ զգուշլալ միշտ հետևելով հայ եկեղեցու եւ հայեցի քրիստոնյա դաստիարակության, որում բաժանմունքն է, եւ անոր ուսուցման, քանի որ ամեն ուսուցում քրիստոնեական մեր եկեղեցու բարակային պիտի բխի հայ եկեղեցու աստվածապանական եւ եկեղեցապանական դաստիարակութենեն եւ անոր լույսին դագ է, որ պիտի բացադրվի Աստվածաշունչը, պիտի բացադրվի մեր կյանքը, պիտի բացադրվի մեր հավատքը եւ անոր լույսին դագ է, որ հավատացյալները իրենց կյանքի մեջ ուր երթան եւ որ ասեն ես կհավատամ, ինչի կհավատաս, ինչպես կհավատաս եւ որու կհավատաս։ Երբ որ աս երեքը հստակ են ամեն մեկ հավատացյալի կյանքի մեջ, ասիր ուղացույցն է արդեն։ Եվ երբ որ ինքը իբր հավատացյալ գիտե որ ինչ կհավատագոր եւ ամբողջով ինքը հավատագոր, ոչ թե իբր գիտություն կհավատագոր, այլ իբր էություն անիգա է, որ իր հավատքը կյանքի պիտի փոխի եւ իր կյանքը պիտի լա Քրիստոսանման
եւ Քրիստոսի ուսուցումները, որ Սուրբ Աստվածաշունչի մեջ կգարտան, անոնք են, որ պիտի արդացոլան իր կյանքի մեջ, քանի որ Քրիստոս մեզի գոչեց, որ ըլլանք իրեն նման Սուրբ, ըլլանք իր հորը նման գադարյալ եւ իր Սուրբ Հոգիի բարգեւները եւ բդուղները ստանալով զանոնք կործատրենք յուրաքանչյուրիս եւ ամբողջ եկեղեցու վերելքին։ Շնորհակալություն եղբայր բարձկենիդ կդար ասված ծեր սրդին եւ հավատքին մեջ հաստատ բայ է։ Փագել է առաջ մեր հայդակիրը սիրելիներ միասնապար ագանչալուրը լանք Դավիթ Մարգարեին գողմե արդասանված սաղմոսներեն հատվածմա։ Ազգովին ծնունդ առնել է սիվեր, քանի անգամներ թշնամիներս բայկարեցան ինձիդ եմ։ Թող Աստուծո ժողովուրդը ասե, մանգուտենե սիվեր, քանի անգամներ թշնամիներս բայկարեցան ինձիդ եմ, բայց ինձի չհաղթեցին։ Հերգողներու պես իմ թիգունքս մդրակներով հերգեցին, երկար ագոսներ փանալով այնտեղ։ Սակայն դերը արդար է, ամփարիշներուն լուծը խորդագեց։ Թող Սիոնը ադողները ամոթով մնան ու հերանան, Դանիկին պուսած խոդին նման թողլան, որ թեր չաջած գչորնա, ոչ հնցողը զայն գհնցե, ոչ խուրց գաբողը անով իր քիր գգլեցնե, ոչ ալ անոնց կովեն անցնող մարդի գգսեն, դիրոջ օրտնությունը ծեր վրա ըլլա, դիրոջ անունով գործնենք ձեզ, ամեն։ Նախքան բարի գիշեր եւ հաջելի ունգընտրություն մաղթելը բարձաբես հիշեցնենք, որ մեր այս տարեշրջանի վերջին հայդակիրն է, մեր հաջորդ հանդիպումը կսկսենք Աստուծո օրհնությամբ եւ վեհապար այրաբեդին բարձր դնորինումով հոկտեմբեր ամսուն։ Բարի գիշեր, հաջելի ունգընտրություն եւ բարի ամառ։